ագրեսոր Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի սուվերեն տարածք, ունենք գերեվարված զինծառայողներ, զոհեր, քնտրեի ձեր դիտարկումները որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչ եք կարծում, ի վերջո ով է այս իրավիճակի պատասխանատուն? Ով որ սպանելն է, ով որ խոշտանգում է, ով որ զավթել է. Իսկ հայկական կողմից ինչու դիմադրություն չկա համապատասխան? Հա? Հայկական կողմը ինչու համապատասխան դիմադրություն չի ցաբերում? Չգիտեմ, այդ իմ ասածները դուք կհասցնեք տելևիզիային։ Հա, մենք կհասցնենք, դուք ասեք։ Ահա։ Ահա։ Անտարբերություն է, անտարբերություն, ոնց որ տելևիզորի մեջ կինո են ցույց տալիս, ահա, ոնց որ կինո նայենք, ոչ թե իրականում, այդ առաջինը։ Գոհ եք Նիկոլ Փաշինյանից։ Հա, երկրորդը, անմիջապես, իսկ մի հանրապետության քաղաքացիները իրենք են ընտրել, իրենք է պետք դուրս գան, ցույց տանեն, հետ կանչեն։ Ինչի համար Նիկոլ Փաշինյանի դեմ, այսինքն ընդվզեն Նիկոլ Փաշինյանին։ Հետ կանչեն, որովհետև պատերազմը պահանջում է խորը մասնագիտություն, ռազմագետ, բայց նա թվանք բռնել չգիտի։ Այդ առաջինը։ Երկրորդը, պետք է մեր հայ մարդիկ ստեղծեն նոր ռազմական աբարոնա, պաշտպանական կոմիտե։ Իսկ ձեր կարծիքով կա ինչ-որ ուժ, որը կարող է փոխարինել այս պահին? Մի ուժ չկա, կա ժողովուրդ, այդ ամբողջ ժողովուրդը, անգամ են կիսահիվանդները, իմ նմաներն էլ գնան, որ վիրավորների շերը թափեն, ահա, մենակ նոր կառավարություն չէ, ժամանակավոր աբարոնի, պաշտպանության կոմիտե բոլորը մասնագետ, զինված և ամբողջ տնտեսությունը հանել ռազմական ուղի վրա։ Իս որտեղից իմանամ։ Չէ, դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, չեք մտահոգվում այս իրը։ Իսկ ձեր կարծիքով լուծումը ո՞րն է։ Լուծումը անհապաղ ազատել։ Ո՞րն է լուծումը, ի՞նչ է ազատել։ Գերիներին։ Բայց այս իշխանությունի վիճակի է։ Ես չեմ կարող ասեմ, ես չգիտեմ։ Վստահում եք նրանց։ Ոչինչ։ Մասամբ։ Թշնամին, որովհետև չի դիմադրություն չի ընդունում, այսինքն դիմադրություն չկա, եթե նրան արդեն մի անգամ տարածք են տվել, ստից ասել, որ սա ոչ մի բանի գոյություն չունի, եկելա, կանգնելա, վերցրելա, ոնց որ ասենք Ղարաբաղի հարցը լուծվեց, նույն ձևով, այդ նույն ձևով։ Հիմիկ էլ նա զորքը ձգր ունի, մերոնք պարտվեցին, այդքան երիտասարդներ զոհվեցին, հիմիկ էլ նորից զոհվում են, հանուն ինչի։ Գործող իշխանությունները կարող են ի վերջո այս հարցը լուծել պատվով և արժանապատվորեն, թե նրանք պետք է հեռանան։ Այո, հարցը կլուծի միայն այն դեպքում, եթե գան նոր մարդիկ, գան հասկացող մարդիկ, կրթված մարդիկ, օպուտ ունեցող մարդիկ, կանգնեցնեն այդ բոլոր օրինական կարգով, թարգացնում, Ռուսաստանն էլ օգնում է, եթե այդպես չլինի, ու հարցերը լուծվի։ Իրավիճակը, քանի որ այդ բանը, այս Ադրբեջանը, որ հարձակվում է Հայաստանի տերիտորիայի վրա, դա Թուրքիայի կողմից դեռ 1920 թվականից դրված էր, մտածված էր, որ գրավել Շուշին, Ղարաբաղը, այն ժամանակ 20 թվականին Շուշին անվանում են մի հատ բլուր, նրանք երազել են այդ բլուրը վերցնել, մինչև 100 տարվա ընթացքում նրանց երազանքը իրանք կատարել են, մենք հայ ազգս մեղավոր չենք, ոչ
Ոչ Նիկոլն է մեղավոր, ոչ Քենիշտաբն է մեղավոր։ Բա ով է մեղավոր, տեսեք, ինչու վերջին, ինչու, այսպիսի մի հարց ունեմ։ Չէ, այսպիսի մի հարց ունեմ, իսկ օրինակ ինչու 2018-ից հետո այդ երազանքը կատարեցին, ինչու օրինակ 2016 թվականի քառորյա պատերազմից հետո այդ նպատակը չիրականացրին, որ հենց իրականացրին Նիկոլ Փաշինյանի իշխանավարման օրոք։ Իրանք ինչն է պատճառը, եթե Նիկոլ Փաշինյանը մեղավոր չէ։ 1990-ական թվերին արեցին, էլի արդյունքի չհասան, 16 թվականին արեցին, էլի արդյունքի չհասան, տեսան որ չի լինի, այսինքն այդ անոտաճու ինքնաթիռների ձեռք բերել և քիմիական ձեռք բերել, միակ միջոցը համարեցին, որ ուժեղ տեխնիկա զինվել, ուժեղ տեխնիկայով հանանել, հաղթել Հայաստան ոչ կերպ հնարավոր չէ։ Իսկ հայկական կողմը ինչու համապատասխան դիմադրություն ցույց չի տալիս։ Հայկական կողմ ուզում է ցույց տալ, բայց մենք այդ տնտեսական հնարավորությունը չունենք, մենք այդ բյուջեն չունենք, մենք ազնվաբարո Նիկոլ Փաշինյանը ազնվաբարո սոցիալիզմ է կառուցում, տնտեսություն է կառուցում։ Իսկապես, իսկ օրինակ ցանկացումներ են բավականին, դուք էլ թոշակառում արդեք, այսինքն դուք բարենպաստ պայմաններում եք հիմա ապրում։ Չէ, համեմատաբար չէ։ Մեզ խանգարում, մեզ վնաս են տալիս, Ադրբեջանը չի թողնում, ավելի զենքը, օրինակ ես դեմ եմ զենք առնելը, զենք չպետք առնեցնեմ, մենք զենք առնեմ Վրաստանի վրա հարձակվենք, Պարսկաստանի վրա հարձակվենք, չէ, մեզ զենք պետք չէ, եթե Ադրբեջանը մեզ հարևան չներ, մեզ զենք պետք չէ, ազնվապարով ապրել, Եվրոպայի շատ պետություններ զենք չեն առնում, խաղաղապրում։ Որ ասեմ ես կհավատակ, ոչ, պարզա տան ղեկավարը, մեր ղեկավարը Փաշինյանը ինքն էլ մեղավոր է, ինքն է պատասխանատու։ Այսինքն Փաշինյանը պետք է հեռանա։ Պետք է վաղուց հեռացած լիներ, գոնե հիմա խելքը տեղը գա, թողնի հեռանա։ Լավ, մեղքը մեր ժողովուրդը։